Խնդրել եմ քաղաքական ապաստարան։ Մեր ուժում է սպայդությամբ գործազրկությամբ խնդիր ունենք, նույնիսկ աշխատատեղեր ունենք շատ։ Մեղրիում փակվում են պետական կառույցները, մեղրին դատարկում են, մեղրին պատրաստվում են հանձնել։ Հայ հարա, եկեք հասեք։ Օգնություն, այն էլ ով է ասում օվկիանոսից այն կողմ, ինչ որ նորակոչիկ, բլոգերներ կամ չկայացրած լրագրողներ, այստեղ հայրենիքում իրենք այո չեն կայացել կամ նեղացած Հայաստանի Հանրապետությունից գնացել են հիմա էլ այնտեղից ինչ-որ խուճապներ են տարածում։ Չէ, պատկերացնում եմ, գուցե սրտացավ հայրենասեր մարդիկ են, այդ դեպքում հրավիրում եմ այդ հայրենասերներին, եկեք միասին այս այն ճաշը, որ դուք եփել եք միասին համացանցով, բոլորով, ինչ են ասում, այդ ճաշը միջև վերջ ուտենք, ավարտենք։ Ողջույն սիրելի բարեկամներ, ես լրագրող Նարինե Կիրակոսյանն եմ և դուք դիտում եք իմ յութուբյան ալիքը, երեք տարբեր թեմաների շուրջ խոսում էր լրագրող Արմեն Հակոբյանը, նա ասաց, որ այսօր մենք խոսենք մեղրի հարցի շուրջ։ Ուրեմն, ինչ է տեղի ունենում, ինձ շատերը զանգում են, հարցնում են, վստահելով, որ և որպես լավատեղյակ լրագրողի, անմիջապես մեղրի էի գնացել մի քանի ամիս առաջ, մոտ 2-3 ամիս առաջ, վստահելով ինձ հարցնում են, բա ես ինչ խաբարա, բա ես ինչի են մեղրիում պետական կառույցներ, կադաստրն են փակում, էլի ինչ-որ կառույցներ են փակում, ինչա արդեն մեղրին հանձնում են։ Ես ամեն մեկին իհարկե փորձում եմ տարբեր ձևով պատասխանել, բայց հիմա ուզում եմ իմ դիտողին, հա, ինչպես միշտ ասում եմ, ես ձեզ ընկալում եմ որպես իմ բարեկամ, միք լսեք ինչ են ասում տարբեր 100 հազարավոր, 200 հազարով դիտումներ ունեցող մարդիկ կամ նրանք, ովոր ինչ-որ իբրև թե հայրեն է սիրական ողջուններով ողջունում են, ասում են, չասեմ, որովհետև ինքս ինձ խոստացել եմ, որ այլևս որևիցե աններ չեմ հնչեցնի, բայց ինչ-որ կուսակցական կամ քաղաքական ուրեմը հոսքերի հոտ է գալիս այդ ամեն ինչից, և ցավոք սրտի այդ հոսքը արևմուտքից գալիս է, իբրև թե ռուսների դեմ, բայց իրականում խփում է մեզ հենց հայերիս, Հայաստանին է խփում, և դրա դեպքում ասում եմ, իսկ դուք ինքներդ, եթե մեղրեցի բարեկամ ունեք, օրինակ ասում են, չէ՞ տենց բաներ, մի հատ զանգեք այդ մեղրեցուն, հարցրեք, ո՞նց ես, հլնայի հարևաններդ կան, դուրդ բացի, նույնն են մնացե, չեն քոչե, չեն գնացե, հա, ուրեմն տեղում է դեր մեղրին։ Լավ, եկեք ես լուրջ ասեմ, իհարկե բոլորիս մտահոգությունները երկրում ինչ որ կատարվում է արդարացված են, և ես չեմ մեղադրում գնացածներին, այ որ նշեցի սկզբից օվկիանոսից այն կողմ, ես մեղադրում եմ նրանց, ովքեր գնալով շարունակում են Հայաստանի գլխին սև բերել, և անում են դա շատ դեպքերում հենց միտումնավոր, իբրև թե սրտացավությամբ են ինչ-որ մի բան լուսաբանում, բայց մեկը հարցնի, լավ, ձեր շահը որն է, ասենք դիտումներ եք հավաքում, Ամերիկայում մեկ, Հայաստանի կամ Ռուսաստանի նման չեք, որ ասենք սանկցիաների տակ եք և յութուբը ձեզ փող չի բերում կամ համացանցը, դուք համացանցում փող եք աշխատում, բայց ամոթ չեք անում, նման ձևով եք, հա, փող աշխատում, նայեք, ես ով որ գիտի Արցախի պատերազմի ընթացքում որոշակի ինֆորմացիաներ հենց Արցախից էի տալի, և շարունակաբար ինչքան որ կարողացել եմ, նույնիսկ բլոկադայի ժամանակ կարողացել եմ գնալ Լաչինով էլ անցնել, էլի ներկայացրել եմ, թե ինչ է կատարվում, և նույն բանը, ինչ որ հիմա այնտեղ էր, հետո մենք հիմա առանց Արցախ մնացինք, կարող է կատարվել նաև մեղրիում, սովորական սխեմա է, ինչ որ մեկը ասում է, որ նախկինները հանձնեցին, նախկիններն էին մեղավոր, հետո բա այս իշխանությունները հիմա էլ Ալիևի հետ են, այսինքն իբրև թե
Nicoli Demen, խոսում, բայց իրականում նրա եւ Ալիևի եւ Թուրքիայի ջրաղացին ջուր են լցնում։ Նայեք, եկեք տեսնենք Մեղրին ընդհանրապես ինչ է։ 2016 թվականից Մեղրին, ինչպես շատ բնակավայրեր Հայաստանում, դարձավ խոշորացած համայնք, եւ այդ համայնքում կարծեմ 13 բնակավայր կա, եւ հիմա կոնկրետ օրինակ համայնքի ղեկավարը հանրապետություն կուսակցությունից է, ես նրա հետ զրուցել եմ, անպայման մի փոքր կխոսենք եւ իր զրույցից պարոն Զաքարյանի կդնեմ դուք անմիջապես Մեղրու համայնքի ղեկավարի շուրթերից կլսեք, թե ինչ վիճակ է։ Առաջին հարցերը, որ ես տվել եմ որպես գյուղատնտեսական եւ հանք հարցունաբերական, ուրեմն Մեղրի տարածաշրջանը, նա պատասխանել է հենց այդ հարցերին եւ իմ ուրեմն դիտողներին, իմ ընկերներից շատերին հետաքրքրում էր, թե անցած տարի հրդեհվել էր դիարանը, կլինի արդյոք նոր դիահրկիզման կամ չգիտեմ դիահերձարան, թե ոչ։ Ես առողջապահության նախարարություն զանգահարեցի եւ այնտեղ ասեցին, որ 2024 թվականի ծրագրով արդեն կա, եւ նույնը ասաց համայնքի ղեկավարը, որ կից հիվանդանոցին, Մեղրու հիվանդանոցին դիարանը կլինի։ Այսինքն, որ վերցնենք, ինչ որ մեկը կարևորում է, այ կադաստրի կոմիտեն պարտադիր չի ոչինչ, որ Մեղրիում չի լինելու, կգնան մարզկենտրոն կապան, բայց դիահերձարանը պետք է։ Ես շատ եմ ուսումնասիրել, տարիների ընթացքում նաև սովորել եմ բժշկություն եւ լուսաբանել եմ, այդ մարդկանց ասում եմ, կարևորությունը չկա, եթե կրիմինալիստիկայի հետ կապված չէ, ապա դիերին կարելի կամ չհերձել, կամ դա արվում է տնային պայմաններում, կամ հիվանդանոցը արդեն պայմանավորվում է, մնացած դեպքերում պարտադիր չի նույնիսկ կրիմինալի դեպքում վերցնել այդ մեռելին, տանել կապան, այսինքն շրջկենտրոն մոտ 80-90 կիլոմետր հեռավորության վրա, այն էլ լեռնային դժվար պայմաններում, եթե ձմռանը օրինակ նայենք, շատ մեծ դժվարություն է, ամառն էլ է դժվար, որովհետև շոք է, գիտեք, Մեղրիում, եւ դա սանիտարահիգիենական խնդիրներ կարող է առաջացնել, այսինքն այդ դեպքում կարող է կապանից, ուրեմն պաթոլոգոանատոմա գա ինքը տեղում Մեղրիում անի այն գործողությունը, որը պետք է։ Մյուս հարցը, որ շատ կարևոր էր, դա ագրոնոմիական տեսակետից, այսինքն առաջին հերթին մթերման հարցը լուծել, որովհետև պատերազմից հետո շատ բան է փոխվել եւ ընդհանրապես ես մեր տնտեսական իրավիճակը լավը չէ գյուղատնտեսության ոլորտը եւս, այսինքն կազմակերպչական մասին է խոսքը, թե չէ արտադրանքի առումով մեղրեցիները ոնց եղել են պտղագործներ, այգեգործներ, այդպես էլ մնացել են, եւ դուք իմ ալիքում կարող եք վերջին այցից տեսնել, ես նույնիսկ ցույց եմ տվել, թե ինչպես են այդ կարալոգները, արքայանարինջների չրի սեզոնին էի գնացել, ոնց են պատրաստում, այստեղ հենց կոնկրետ մթերման հարցն է, նույնիսկ ջրի հարցն էլ չի, մեկը կասի ջրի ոռոգման հարցն է, ոչ, հա, իդեպ մի բան էլ ասեմ, որ հանք հարցունաբերության ոլորտում աշխատում են, եթե չգիտեք, ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատը, իդեպ հենց ագարակ քաղաքը, որ կառուցվել է, նա հենց կառուցվել է հանք հարցունաբերության զարգացման համար, եւ այստեղ ես նշումներ եմ յարել, երբ տվեցին օրինակ Մեղրին քաղաքի քաղաքավիճակ, մի քանի կիլոմետր է հեռավորությամբ ագարակից Մեղրին, օրինակ Մեղրի քաղաքը հենց Մեղրի գետի վրա է, եւ աչ եւ ձախ ափին շատերը խառնում են, իսկ ագարակը հենց Արաքսի մոտ է, եւ երկուսն էլ իհարկե սահմանապահ բնակավայրեր են,
Շատերը կասկածանքի տակ են դնում մեղրին, Զանգեզուրի հետ կապված, մեր ոչ ու փուչ հարևանների մասին է խոսքը, որ հիմա էլ նոր թեզ են տարածում արևմտյան Ադրբեջան և ասում են Զանգեզուրի և Գավառի մեջ, ամեն դեպքում այդ Զանգեզուրն էլ ոչ մի Ադրբեջանի մեջ չի եղել, դա եղել է գուցե ռուսական կայսրության մեջ, հետագայում Ելիզավետպոլի, բայց ընդհանուր առմամբ պետք է հիշել, որ դա Մեղրին Գողթանի արևիկ Գավառի մեջ է, աշխարի մեջ է եղել. Իհարկե տարբեր դարաշրջաններում, տարբեր տարիներում Մեղրին, ինչպես նաև Արցախ աշխարը, եղել է տարբեր, ուրեմն մոգոլ թաթարական, թուրք սելջուկյան վայրի վայրումների տակ, բայց երբևից չի սասանվել։ Եվ այն բնակավարի իրերը, որ ասում են, բացի Ագարակից, նաև ուրիշ տեղեր էլ հանքարդյունաբերություն կա, Լիճկված, բոլորը գիտեն, նաև բնապահպանական տեսակետից տարբեր ձևի լուսաբանել ենք, դա էլ կարող եք և իմ ալիքում տեսնել, և մեր բնապահպան լրագրողների էկոմեդիա ցանցում կամ էկոգոլիկում Facebook-յան էջեր մենք ունենք։ Թվարկեմ, Ագարակ, Ալվանք, Այգեծոր, Գուդեմիս, Թխկուտ, Լեհվաս, Լիճ, Կարճևան, Կորիս, Կյուրիս, Նռնաձոր, Շվանիձոր և Վահրավար, Վարդանիձոր Տաշտուն բնակավայրերն են, որ մտել են այդ Մեղրի խոշորացված համայնքի մեջ։ Հիմա առաջարկում եմ մեր հարցազրույցը լսել համայնքի ղեկավարի հետ կապված և հետո շարունակենք։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեղրում տարածաշրջանում պետական կառույցների փակման մասին են անընդհատ խոսում։ Ես այդ մասը արդեն մի քանի անգամ հարցազրույցներ եմ տվել։ Կարող եմ մանալ կոնկրետ երկու հարց։ Դիահերձարանի հետ կապված, ուրեմն վարվելա վարչապետը և նախարար Առուխյանը։ Նայինե ջան, հիմա ես նորից եմ էլ ասում այդ հարցերին, արդեն մի քանի լրատվամիջոցներին պատասխանել եմ, ամեն անգամ Պարոն Կաթարյան, երկու բառ կարող եք, ես ձեզ զայնագրում եմ նաև։ Կարո՞ղ զայնագրեք, այնպես էլ ասում եմ, էլի հաղորդեմ, որ այս մարդը ինչ-որ մի բան է ասել, ես երեք առողջապահության նախարարության մամլոխոսնած հետ խոսեցի, դուք դեռ չեք խոսել, հիմա ես չգիտեմ ինչ եք խոսել։ Ո՞ւմ է չեմ խոսել, Նայինե ջան, այդ կոնկրետ դիահերձարանի համար ո՞ւմ չեմ խոսել։ Չգիտեմ, ասում եմ, կարող եք այդ հարցին պատասխանել, դիահերձարանը լինելու է, թե դա էլ չի լինելու։ Եվ գյուղատնտեսական մասով, օրինակ կարևոր է, որ դիահերձարանի մասով ես ուզում եմ նշեմ, որ մեր կողմից, համայնքապետարանի կողմից իրականացվել է բավականին ծավալուն աշխատանք, տեղի ընտրությունը համաձայնեցվել է առողջապահության նախարարության և մարզպետարանի հետ, կատարվել է տեղանքի օղագրումտի ուսումնասիրություն, կատարվել է նախագծան նախահաշվային փաստաթղթերի կազմում, ներկայացվել է մարզպետարան պատվիրատու մարզպետարանն, մարզպետարանը ներկայացնելու առողջապահության նախարարությունն, նախարարությունը կառավարություն, կառավարությունը կֆինանսավորի այդ կառույցը կսարքեն, դա համայնքի հետ, համայնքապետարանի հետ որպես այդպիսի գործ ունեցող կարույց չի, որ կարույցը համայնքապետարանը սարքի, համայնքապետարանը մարզպետարանի և կառավարության հետ համատեղ ուղղակի ցանկանում է և գնացել է քայլերի հերթականությանը, որպեսի կարոցի, թե ձեզով ինչ ասել չգիտեմ։ Սարքվել է, հանձնվել մարզպետարանին, մարզպետարանը հանձնել է առողջապահության նախարարությանը, թե առողջապահության նախարարությունում ինչ փուլի մեջ է, ընդեղից ով ինչ ասում, ես չեմ կարող ձեզ ասել։ Հա, ձեր իրավասության տակ չի դիահերձարանը։ Հա, հա, այն ժամ, իհարկե։ Իրահին տեղում է լինելու դա։ Ոչ, պետք է լինի ներկայիս հիվանդանոցի հարակից տարածքում։ Գյուղատնտեսության մասով մթերման խնդիր են բարձրացրել, անձամբ ես 3 ամիս առաջ եկել եմ ու ասում են, որ խնդիր կա, այնտեղ քարտն ամենակ աշխատում,
կողմնապահությունները նան, որելի թե աշխատանքը տարվում է մթորման Բոլոր գյուղացիներն էլ մենք ինձանից սկսած բոլորս օգտվում ենք այդ խանութից շատ բարեխի Ու իրականացումը գյուղատնտեսական արկու վաճարկ բաների, սերմերի, գործիքների եւ այլ եւ այլը, դրա մասին եք հարցնում։ Չէ, քարտը Ամերիկայի գյուղ դեպարտամենտի ծրագիրա, որը լիզինգային ծրագրեր է անում, ես դրա մասն եմ ասում, ու մենք երևի թյուրդուք հասկացաք իմ հարցը, ես պանիկա երբևիցե չեմ մտնում, ես Հակառակը ձեզ զանգահարել եմ ասեմ ոնց եք նայում, որ ամերիկաների տարբեր կոլեգա կոչեցյալները պանիկա են մտնում, դուք հիմա ինձ եք դա վերագրում, հասկանում եք ինձ չեմ վերագրում, ես չաստի ես ձեզ եմ վերագրում, ասում եք սենց բան են ասում, ես էլ ասում եմ պանիկա են մտնում, չասեցի ես դուք եք պանիկա մտնում, դուք աստիկ ասում են, ես էլ ասեցի Պանիկա են մտցնում, էլ ոնց ասեմ։ Լավ, այդ գյուղատնտեսական ծրագրերի մասով հարցս հետևյալն է։ Ունի համայնքը հիմա որևիցե ծրագիր, որպեսզի մթերման հարցերը ավելի դյուրացնի, մարդիկ կարողանան իրենց մթերքը կամ հանձնեն կամ վաճառեն, չի գիտեմ, դուք ասեցիք ինչ-որ խանութ հա, բայց այդ խանութի մասին ես ձեզ եմ ասում։ Ես գիտեմ, դուք ինիկատի ունեք այդ գյուղատնտեսական խանութի մասին էիք, ասում, որովհետև երեկել էին այդ մասով հարց տալիս, կա թե չկա, ես ասացի եվի նույն հարցն եք տալիս, ուղղակի երի միջևեր չլսեցի դես։ Չէ, ասեցի, որ հիմնական գյուղատնտեսական ծրագրեր։ Քարտը գալիս է տարբեր ծրագրերա իրականացնում, հրապարակայնորեն ներկայացնում է իր ծրագրերը, ովքեր որ ուզում են գնում են դասընթացների մասնակցում են, սերտիֆիկատը ստանում են, ծրագրեր են գրում, ներկայացնում են, մեկը շահում է, մեկը չի շահում, դա համայնքի հետ համայնքապետարանի գործառույթների մեջ չի մտնում։ Համակապետանի գործառույթների մեջ մենակ այդ մասով մտնում այնքանով, որ մենք կարողանում ենք մեր հասարակությանը ժողովրդին տեղեկացնենք, որ համայնքում ինչ օր է, ինչ ժամին, օրինակ եմ ասում, տեղի կունենա սենց դասընթացներ, հարգելի քաղաքացիներ, ովքեր որ ցանկանում են մասնակցել այս դասընթացներին, ձեզ բերեն սերտիֆիկատ, հետագայում մասնակցեն այդ ծրագրերին, շահեն կամ չշահեն, դա արդեն մյուս կողմն է, էլի հարցի, բայց որպես համայնքը այդպիսին ինքը սկսի տես ծրագրեր իրականացնի, իրավասուել չի համայնքը նման ծրագրեր իրականացնի։ Եթե թույլ կտաք երկու փոքր հարց, առաջին Արմ Ագրո գրուպը հայտարարել է, ձեր հենց համայնքի կայքում եմ տեսել, Գարի, Վարսակ, Հաճար, Ռուսաստանի դարձությունին, դա առաջին անգամ է նման գներով։ Ես առաջին անգամ եմ տենց գրություն տեսնում, որ գալիս է, դա պաշտոնապես եկել է, խնդրել են, որ հրապարակենք մեր էջով, որ գյուղացիները, քաղաքացիները տեսնան, ովքեր որ ուզենան իրանց հետ կապի դուրս գան, ուղղակի որպես հրապարակելու հարթակ են մեզանից խնդրել, մենք էլ մեր ֆեյսբուքյան էջով և մեղրի կետեմ ծրագրով այդ ինֆորմացիան հրապարակել ենք, որպեսզի մեր քաղաքացիները տեղեկացված լինեն այդ ամեն ինչից։ Եվ երկրորդ փոքր հարցը էլի վարչապետն է նշել գործազրկության մասով։ Երկու հարցի համար էի, ասում արդեն 6 հատ հարց եք տվել, բայց էլ տվեք։ Գործազրկության խնդիր ունեք, պարոն Զաքարյան։ Ոչ, մեղրիում ես պայծությամբ գործազրկությամբ խնդիր ունենք, նույնիսկ աշխատատեղեր ունենք շատ, որ անհրաժեշտ է թափուր աշխատատեղեր կան մեղրիում։ Հանքարդյունաբերության թե պտղաբուծության ոլորտում։ Եվ հանքարդյունաբերության ոլորտում, եւ պտղաբուծության ոլորտում զերացած, եւ համայնքային ծառայության ոլորտում, հենց հիմա մեղրի համայնքապետարանը 3 թափուր աստիճան մրցույթ է հայտարարել։ Շնորհակալություն։
Aha, սիրելի բարեկամներ, մենք լսեցինք, թե ինչ ասեց Մեղրու համայնքի ղեկավարը, նա էլ ասեց, որ հոգնած է, բայց դա լավ է, որ աշխատում են, իսկ սրանից հետո ես հուսով եմ, որ պարզ կդառնա, որ ամեն ինչ ինչ ասում են, այսպես ոսկու տեղ չընդունեք և շատ չլսեք։ Ընդհանրապես, եթե դու ապրում ես այդտեղ, ով ինչ ասեց, հանձնում են կամ ինչ բան են անում, այ նայեք, օրինակը քարվաճառի չէ, ես ինքս այնտեղ ներկա լինելով, երբ որ նույնիսկ նոյեմբերինից հետո դա այդ ստորագրվեց այդ չարաբաստիկ բարաթը, ասում էի, մի լքեք, մի գնացեք, հետո ինչ որ ստորագրելա, ես ինքս, դուք ինքներդ, այնտեղ քարվաճառում գետ մեկ թուրք չենք տեսել, ինչու է գնում, հատկապես զորքը ինչ են հանում, բայց զորքի պատմությունը լրիվ ուրիշ էր, մենք չենք կարող սովորական բնակիչները ինչ-որ ազդեցություն տալ, բայց համոզված եմ, երբ որ բնակիչը մնում է, ամենա մեծ նաև, չէ, պլանավորած էր, դա սխալ չէր, իհարկե պլանավորած պատերազմի ժամանակ կանանց երեխաներին, ծերերին հանեցին Արցախից և շարունակաբար այդպես նույն ձևի արեցին նոյեմբերի 9-ից հետո, երբ որ Ստեփանակերտը և շատ փոքրիկ հատվածը Արցախի մնաց, Լաչինի միակ կապող Վերձորի այդ ճանապարով, Աղավնոյի պահը օրինակ շատ տարօրինակ էր, անթատ ասում են հանձնել են, հանձնել են, ես ինքս գնացի իմ գործընկեր լրագրող Հայկա Ալոյանի հետ, մենք էլի տեսանյութ ունենք, իմ YouTube-յան ալիքում կարող եք Արցախի բաժնում playlist-եր կան, այդտեղ այդ բաժնում տեսնել, թե մենք ինչ էինք այն ժամանակ նկարում, ու ես հիմա հետ հայացքով նայում եմ, հասկանում եմ, որ քայլ առ քայլ նույն բանը ուզում են Մեղրի գլխին անել, Մեղրի վրա աչքը միշտ է եղել, ահավոր պտխաբեր, քաղցրամ, երբ չգիտեմ էլ որ երկրում, որ հողի վրա կարող է այդպիսի պտուղ աճել, ինչպես որ Մեղրիում են աճում, և հաշվի առնելով իր աշխարհագրական դիրքը Արաքսի հետ կապված, բայց հիմա մենք ուրիշ շրջանում ենք, շրջանն ենք ոտնակոխում, երբ Իրանը արդեն բալիստիկ հրթիռներ է օգտագործում և Թուրքիայի և Ռուսաստանի խաղերի հետ կապված շատ անհասկանալի շրջան է, որովհետև Թուրքիայի հետ Ռուսաստանը ինչ-որ խաղեր տանելով պարզ է, որ ուզում էր Ադրբեջանի մասը ապահովել, այսինքն հասկանալի է իրանց քաղաքականությունը, թե ինչ են անում, այլ հարց է, որ Հայաստանի հայերիս կյանքերի և հողերի հաշվին ինչ է կատարվում, բայց մենք չենք կարող սայթակումներ տալ, որովհետև Մեղրիում ռուսական բանակն է և բացի դա մենք էլ ունենք իհարկե այնտեղ ներկայություն, զորքի ներկայություն, բայց մենք չենք կարող կարկածախնդության գնալ և անթատ այդ տարածվող, ես հասկանում եմ, որ Ամերիկայի և բրիտանական, իսրայելական ինչ-որ հոսքերի տակ են ընգնում մարդիկ, չեմ ուզում մեղադրել, որ իրենք կոնկրետ պատվեր են անում արև մուտքից, այդ բառնել չեմ սիրում, բայց այդպես է ստացվում, հայեր լինելով, խորը չենք հասկանում կամ չեն հասկանում, և մեզ ավելի անդունդի մեջ են գցում, ոնց որ եղավ Արցախը, այդպես սկզբից սպանեցին, հետո թուլացրեցին, մնաց այն հատվածը, որ էլ պատերազմ չեր վարի, կամ են, որ ասում են, սկզբից լատենտ Նիկոլական էր, հիմա էլ Նիկոլական է, առանց զորք ունենալու, առանց հզորանալու, ինչ-որ խաղաղության մասին են խոսում, երբ որ թշնամիտ անընդհատ ասում է դավայ դասվիդանյան, և մյուս թեման իդեպ հենց դրա մասին է, որովհետև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը պասեն հայտարարեց, որ Ադրբեջանը սկզբից մեկ ամսով, հետո մեկ տարով դադարեցվում է իր անդամակցությունը, և տարբեր մեկնաբաններ ասեցին,
Օ, տեսնում եք, եվրոպացիները, երբ որ լաչին չթողեցին, ադրբեջանցիները և մարդու իրավունքները ոտնահարեցին և այլն, վերջապես Եվրոպան ոչ թե հայրիս, բայց ինքն իր առաջ, որպիսի սևերես չմնա, այդ քայլը արեց։ Իրականում մեկ օր էլ չանցավ և Բաքուն հայտարարում է, «Դո գիտեք դուք էլ, ձեր Եվրոխորհուրդն էլ, և այլն գնացեք որտեղ, որ պետք է, ինձ վաբշե դուք պետք չեք»։ Նայեք, օրինակ, հայտարարել են Ադրբեջանը, դիտարկում է Եվրոպայի խորհրդից դուրս գալու ընթացակարգը ի պատասխան, ինչպես ասեցի, ԵԽԽՎ-ի որոշմանը։ Այսինքն, առաջինը ինչ իմ մտքով անցնում է, դա իմիջն է։ Այսինքն, եվրոպական որևիցե արժեքների հետևից այլևս նույնիսկ ցուցադրաբար Ալիևը չի գնում։ Շատ վտանգավոր պահ է։ Եթե չասենք, որ նաև ցուցիչ է, որ օգտագործելով ռեսուրսները Ադրբեջանի, Եվրոպան ինչ հետաքրքիր իրավիճակի մեջ է մտնում, այսինքն նավթ, թե գազ, մեկ է օգտագործվում, այսինքն բրիտանական կամպանիաներ կան նավթի հետ կապված այդ ամեն ինչը, բայց տեսնենք, ասում են, կապրենք կտեսնենք, որովհետև այս քաղաքական խաղերը նաև համեմատականի համար հետաքրքիր էր, որ Թուրքիան միաժամանակ խոստանալով Ռուսաստանին, որ Շվեդիայի կողմը չի վերցնելու ՆԱՏՕ-ի անդամակցության, մեկ էլ առհա ինքը հակառակը, ուրեմն պատժիշկա արեց, հա, այսպես ասենք։ Այսինքն, իզորու է արդյոք Ռուսաստանը անդադ իր կոշտ քաղաքականությամբ, հիմա էլ արդեն ռազմական գործողություններով այս խաղից դուրս գալ, որպես հաղթող չասեմ, բայց գոնե առանց կորուստների։ Իսկ ինձ և յուրաքանչյուր հայի հետաքրքրում է, թե մենք ինչ կորուստներ պետք է տանք։ Մեր համար բնական և միակ հարևանը մնում է նորից Իրանը, որ պետք է անընդհատ մտածենք, որ այս գործողությունները հատկապես Գառնան շրջանում չսրանան, որովհետև ամեն ինչ դրա մասին է ասում, և ես նկատի ունեմ, որ ռազմական և տեխնիկայի ավելացումը, գրաված տարածքները Արցախի և այդ Ադրբեջանի հրթիռային ինչ-որ բունկերներ են սարքում, չգիտեմ ինչ են անում, տարբեր ուրեմն մասնագետներ ասում են, որ լավ պատրաստվում են և Նախիջևանի և Կովսականի կողմից, այսինքն Արաքսի այդ հովտից, հիմա ում վրա է դա պայթելու, Իրանի, թե Իրանը, հատկապես Ռուսաստանի հետ կապված Գառնան սրացումներ կանխատեսում են տարբեր քաղաքական մեկնաբաններ։ Ասում եք, ապրենք կտեսնենք։ Ինչ ասեմ, և երրորդ թեման մի քիչ երկար ստացվեց, սիրելի բարեկամներ, ես գիտեմ, որ իմ ալիքում Նարե Սոսեի, այսինքն Նարինե Հայրապետյանի Հայաստան, Մայր Հայաստան դաշինքի ավականու Երևանի քաղաքապետարանի մասն է խոսքը գնում, դուք տարբեր բաներ եք տեսե, մենք նաև նույնիսկ գրական էջերում ունենք հերոսապատումներ, և բացահայտող Նարե Սոսեի կերպարը բացահայտող ես նրա հետ հարցազրույց ունեի, և շատերը հարցնում են, բա ինչ է եղել Նարե Սոսեին, ինչ է եղել, որովհետև լուր գնաց, որ Նարե Սոսեին ինչ-որ հրավիրել են զրույցի, դա անվանեցին առևանգում, թե պետ չեմ կարծում, որ դա առևանգում էր, ուղղակի ինչ-որ մարդիկ, որոնց կամ անունները չեն ուզում տան, կամ ժամանակը ցույց կտա և կբացի այդ բաները, և Նարե Սոսեն մեկնաբանել է, նա տեսանյութ է նկարել,
Ես հիմա կդնեմ, դուք կտեսնեք եւ հուսամ որ նաեւ հասկանալի կլինի հետագայում նա հիմա Ռուսաստանում է գտնվում, իր կյանքը վտանգի տակ է եղել, նա ասում է որ կյանքից վտանգ էր սպառնում, ես գնացի, բայց հնարավոր է որ մեկ ամիս հետո գամ կտեսնենք թե ինչ կլինի, որովհետեւ նա ոստիկանություն էր դիմել, ոստիկանությունը չէր գրանցել այդ իրեն տանելը, մի խոսքով շատ հարցեր կան, որ հարցական են դեռ մնում, նա ռեսոս են խոստացել է, որ ժամանակի ընթացքում նա բացի էլ ավելի, եւ առայժմ իր այդ փոքրիկ ուրեմն տեսանյութը նայեք, տեսեք. Բարեկցիրելիներս, գիտեմ, որ շատերդ անհանգիստ եք, շատերդ ունեք հարցեր. Ասեմ, որ իմ հեռանալը հայրենիքից անհրաժեշտություն էր, որովհետև իմ կյանքին վտանգ էր սպառնում. Իմ առաջի ցուցմունքը իրականություն է, սակայն ոստիկանական բռնաճնշումներից ելնելով, հասկանալով, որ իմ կյանքին վտանգ է սպառնում, ու չհասկանալով, թե ովքեր էին ինձ իմ կամքին հակառակ իրենց հետ այսպես ասած չակետների մեջ խոսելու տանողները, եւ ինչ պատճառներից ելնելով ինչ կապ ունեն նրանք ոստիկանական բարձրաստիճան սպաների հետ, որոնք որ ոչ մի կերպ չէին փորձում բացահայտում կատարել, այլ հակառակը փորձում էին ինձ մեղադրանք կարել, անգամ իրենք գրել էին ցուցմունք եւ ինձ ստիպել որ ստորագրեմ, անգամ կամերայի տակ ուղղորդել են, ինչ ասեմ, ես ստիպված էի լքել հայրենիքը, որովհետև լավ հասկանում էի, որ արժանանալու եմ Արմեն Գրիգորյանի ճակատագրին, ես ունեմ առողջական խնդիրներ, ինձ ոչ երկակի փակ դռների հետևում ոստիկանական սպաներից ասեցին, որ առայժմ հարգում ենք քո մարտական ուղին, բայց դու կամ կատարում ես մեր կամքը, անում ես այն, ինչ մենք ասում ենք, եւ կամ դու որպես սուտ մատնի չես հանդես գալիս, ես պարզապես իմ երկրորդ ցուցմունքը մանևրելու հնարավորություններ, եթե նայել եք, եթե բացահայտ դրվեն հրապարակման, ապա երկրորդ ցուցմունքի ժամանակ ես լրիվ լղոզված եմ ասում, ինչը ոնց է եղել, որովհետև դա ուղակի պետք էր, որպեսզի ես ողջ կարողանամ դուրս գալ, արգրավում են իմ հեռախոսը, չգիտես ինչու, չնայած ես մեղադրվողը չէի, այլ տուժողը, եւ ես հասկանում եմ, որ ոստիկանապետությունը Նիկոլի ինձ չի կարողանալու հանգիստ թողնել, բռնաճնշումներին ես ֆիզիկապես չեմ դիմանալու, որտեւ առողջություն չունեմ, ես իմ հայրենիքին ողջ եմ պետք, բոլոր ինձ քննադատողներին խնդրում եմ մի հատ թափ ուղեղով մտածել, ում է պետք մահացած Նարեսոս են, ես իմ երկրին ողջ եմ պետք, ես դեռ պայքար ունեմ տանելու, ու որպեսզի կարողանամ հայրենիքի սպիտանի լինել, ես պետք է հեռանայի երկրից, փախած չեմ, անընդհատ լինելու եմ սրանից հետո կապի մեջ, խնդրել եմ քաղաքական ապաստարան, որովհետև հասկանում եմ, որ գործ ունեմ բռնապետության ոստիկանա ժանդարմերիայի հետ, եւ այդ ոստիկանա ժանդարմերիան հիմա փորձելու է ամեն գնով մեղավոր հանել ինձ, որպեսզի կարողանա, որովհետև ես ցանկացա սուտ մատնություն տալ կոնկրետ իմ գաղափարակիցներից ոմանց մասին, եւ ես եմ մեղավոր լինելու, ինձ են հանելու մեղավոր, ու քանի որ մենք բազմիցս գիտենք ինչպես են անմեղների վրա մեղքեր կարում այս ոստիկանապետության ժանդարմերիան, ես հայրենիքից դուրս հայրենիքին դեռ պետք եմ եւ ծառայելու եմ հայրենիքիս, կապ լինելու է հայրենիքի հետ, խնդրել եմ քաղաքական ապաստարան եւ կմնամ այնքան ժամանակ, բայց վերադառնալու եմ, մինչեւ հասկանամ, որ իմ կյանքին վտանգ չի սպառնում միայն ոստիկանական բռնաճնշումներից եւ իմ կյանքին սպառնացող վտանգի պատճառով եմ հեռացել Հայաստանից,
Այդքանը մնացած մանրամասները կասեմ հետո ըստ ոստիկանական ժանդարմերիայի պահվածքի։ Եվ այսքանով այս թողարկումը թեմայի շուրջ վերջացնենք, ավարտենք։ Վաղը դուք հիշում եք շաբաթօրը եւ Արմեն Հակոբյանը մեծերի համար հեքիաթն է կարդում ժամը 3:18-15 ամեն շաբաթօր դուք կարող եք Սուրեն Քոչարյանի Արև ժողովածուից հեքիաթներ մեծերի լսել Արմեն Հակոբյանի կողմից։ Մեկնաբանեք, ով որ չի բաժանորդագրվել, բաժանորդագրվեք Նարնիկ Իրակոսյանի YouTube-յան ալիքը։ Կարևորը լավ եղեք, ամեն ինչ լսում եք հանգիստ սկզբից վերաբերվեք, մի հատ շունչ քաշեք, նոր փոխվեք, ջղայնացեք, որովհետև ես չեմ կարողանում այլևս լսել, որ իմ ընկերները, հատկապես մարտականը, հա, ասած ընկերները, ահա որ անհանգստություն են դրսևորում, դա հասկանալի է, բայց եթե մենք ինչ-որ խուճապի մեջ ենք ընկնում կամ հուսահատության, որը ես մեղք եմ համարում, եւ ընդհանրապես դա մեղք է, մեր ուղեղն էլ չի աշխատում, որ տեսնենք, թե ինչ ենք անելու, իսկ մենք անելիք շատ ունենք, մենք մեր երեխաներին պետք է թողնենք Հայաստանի Հանրապետությունը ամեն գնով։ Ստեսություն, սիրելի բարեկամներ։